ծառայության աստելով Հայաստանի Հանրապետության զինված ուժերում հանդիսավոր երթվում եմ։ Օկրինչ ուզված, սակայն խրոխտ քայլերով նորակոչիկները հերթով մոտենում են հրամանատարներին եւ վերաբլուր զինվորական պանթերում երթվում ազնվիրաբար ծառայել հայրենիքին։ Ճապատներ առաջ զինված ուժերի շարքերը ամալերած տղաները այսօր արդեն իրենց հարազատներին են ներկայանում որպես հայկական բանակի զինվորներ։ Հպարտ ենք, որ մեր երեխեքը ծառայում են մեր հայրենիքի հայ ժողովրդի համար։ Առաջի տղասը եւ միակն է։ Ուրախ ենք, որ այսօր ծառայում է հայոց բանակում։ Միայն հպարտություն եմ զգում։ Ուզում եմ, որ միշտ հպարտանամ, ինքը վերադառնա ավելի պինդ, ավելի ուժեղ տղամարդ։ Ծառայում եմ Հայաստանի Հանրապետությանը։ Զավակի զինվորական երթման արարողությանը ուշի ուշով հետևող Արմեն Խալաթյանը նկատում է բախտ է վիճակվել կրկին ապրելու հպարտության անբացատրելի զգացումը։ Երկրորդ որդին է համալրում բանակի շարքերը։ Թող բոլոր տղաներն էլ գնան բանակ ծառայեն, զգան այդ քաղցրությունը, զգան երկիրը, երկրի պաշտպանությունը, այսօր շատ կարևոր է։ Եթե մենք հզոր ունենք, մեր երկինքն էլ խաղաղ կլինի, մենք էլ հանգիստ կապրենք։ Ամուսնու հետ համամիտ է նաև Տիկին Արմինեն։ Բանակն է, որ պետք է խաղաղ պահի մեր Հայաստան աշխարհի սահմանները։ Նաև հուզվում են, կարոտում են։ Տիկին Մայնեն աչքը չի կտրում շարքում զգաստ կանգնած որդուց, ասում է խոսքեր չի գտնում նկարագրելու այն, ինչ զգում է զինվոր զավակին նայելիս։ Չգիտեմ, հուզմունք, հպարտություն, որ ունեմ ծառայող տղա մեր Հայաստանի Հանրապետությանը, այն որ զգացմունքը շատ մեծա, չեմ կարում բացատրեմ։ Լուբոյ ծնողն է, հպարտուր իր երեխան ճերթա, ծառայե իր հայրենիքը պաշտպանե։ Նույն անսահման հպարտության զգացմունքն է ապրում նաև Սահակը։ Ես մեր հայ ազգի պարտքն է, բոլոր երեխաս պարտքն է, պետք է գնան կատարեն։ Առանց հայրենիքի ոչ մի բան չի, առանց սաման պահելու հայրենիք գոյություն չունենա։ 44-օրյա պատերազմի ընթացքում ամացած մարտական ընկերոջ Շիրիմին է մոտենում եւ մոր հետ զգուշորեն ծաղիկներ է խոնարում Վանո Խալաթյանը։ Եթե տենում էր դիմացին օգնելու բանկա, միանշանակ կողքը կանգնած էր։ Հետո իմի բերելով մտորումներն ու անդրադառնալով երաբլուրում իրենց վերջին հանգրվանը գտած տղաների ոգեղեն ներկայությամբ կրծեր եղբոր տված երթմանը հավելում է։ Իմ եղբայրը այսօր եկել է ստեղ շարունակելու իր մեծ եղբայրների գործը։ Լոպեններ անց հայրենիքի անմահացած պաշտպանների շիրմաքարային են մոտենում եւ իրենց հարգանքի տուրքն են մատուցում նաեւ զինվորական երթումը տված տղաները։ Եվս միակ ընթարթ և զենքերը անձնած հարցակուրթայինները ստացած զինվորները միանում են հարազատներին, բոլորը շտապում են զավակներին փոխանցել իրենց ուրախությունն ու բարեմաղթանքները։ Տղաս, ցանկանում եմ քեզ միտքդ բազուկի դման ճկուն լինի, ես հպարտեմ ձեզնով։ Շնորհակալ եմ, ջան։ Ծառայի վերադառնա իր տունը։ Մեր զինվորը մեր պաշտպանն է։ Ներսես Սիվանյան, Ռազմիկ Տիգրանյան, Զինուշ